das Unsinnsack. Heute wieder Zimmel, Zimmel, die wieder Bettlach. Genau, dann kommt schon. Alles im Mitte. Դե բնակչությունը, բայց զինվորներ չէ, բայց զինվոր հայ զինվորներ որ եկել են, իրանք փախել են։ Հա բնակչությունն է փախել։ Ստեղ են գնդիկներն են, պապա։ Գնացեք, նայեք եկեք։ Շատ հեռու չեք գնում, նայում եք գալիս։